գլխավոր հովանավոր Արաքել ընկերություն։ Աշխարհի լավագույն ջերմ եւ ծափառատ հանդիսատեսին ողջույն Սաչի հրաշալի դրամատրությամբ ողջունում ենք նաեւ Armenia TV-ի սիրելի հեռուստադիտող իսկապես ջերմ դրամատրություն է այսօր այստեղ եւ մենք ունենք պատիվ երկրորդ անգամ լինելու նոր գեղեցիկ երգերով եւ նոր երաժշտական իրականությամբ Այո, այս տարի մենք կրկին հյուրընկալ Սոչի քաղաքում ենք 2018 տարվա երկ մրցանակաբաշխության շրջանակներում, սիրելի բարեկամներ։ Այսօր կստանան մրցանակներ ձեր կողմից սիրված տարվա ընթացքում լավագույն երգերի հեղինակները։ Լավագույն երգերի հեղինակները ձեր կողմից ամենասիրված երգերը կստանան մրցանակներ եւ մենք ամբողջ երեկոյի ընթացքում փորձելով ըստ արժանվույն նրանց ներկայացնել լինելու ենք ձեզ հետ։ Ես ունեմ պատիվ եւ ուրախություն այսօր լինելու իմ գործընկերոջ, հումորիստ, բացառիկ խելացի եւ հետաքրքիր հանդիսավար Վաչե Թովմասյանի հետ։ Եվ բնականաբար հեքիաթային գեղեցկության տիրուհի ամենաքնքուշ, բայց եւ ամենաուժեղ իմ եւ ձեր սիրելի Նազենի Հովանիսյանի հետ։ Անչափ շնորհակալ եմ, Վաչե։ Իսկ այս պահին մենք սկսում ենք իսկապես հատընտիր համերգային ծրագիրը, որտեղ յուրաքանչյուր երգ ունի իր հաղորդագրությունը, իր շունչը եւ իր ոգին։ Այո։ Հենց դրա համար է, որ մեր բոլորի հավերս էր Հայաստանի մասին երգերը միշտ յուրահատուկ են։ Յուրահատուկ հայության համար, յուրահատուկ երգով բեմում է Գաբի Գալոյանը, Հայաստան։ Ինձ դիմեջ մի երկիր կա դու է
Տարվա երգ մրցանակին է արժանանում Գաբի Գալոյանը։ Շնորհակալ եմ Սոչիի ջերմ հանդիսատես։ Այսպես ջերմությամբ եղեք եւ աստծով մնացեք։ Շնորհակալություն։ Առհասարակ որքան լավ է, որ վերջին ժամանակներում ուրախ ու տրամադրություն պարգևող երգերը իսկապես շատացել են։ Հաղորդավար, երգիչ, դերասան, դիմավորեք Հակոբ Հակոբյան եւ Արմեն Հովանիսյան։ Տակա-տակա։ Սիրտս քեզ կտանքի քեզ, ես սիրում, սիրում եմ քեզ, իմ աղջիկ, իմ սերս քեզ, խոստանում եմ քեզ սիրեմ հավերժ, ոչ գիշեր ու նանգ արթուն, սերանենք տակում, տակում, դես իրես այն փոխադարձ կտանեմ քեզ ու անվերադարձ։ Տակա, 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 սիրտս բաց, տակա, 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 կոնը իմ դիմաց, չէ, չկա, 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 էլ ստեղ կասկած, դու իմ սերն ես շատ սպասված։ Տակա, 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 սիրտս բաց, տակա, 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 կոնը իմ դիմաց, չէ, չկա, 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 էլ ստեղ կասկած, դու իմ սերն ես շատ սպասված։ Շնորհակալություն հայտնել մեր թիմին, շնորհակալություն։ Իրականում յուրաքանչյուր երգ սիրո յուրօրինակ խոստովանություն է, եւ ձեզ վստահեցնում եմ, յուրաքանչյուր կին կերազեր լսել այնպիսի խոսքեր, ինչպիսի հնչում են այդ երգում։ Գրիգոր Կոկչյանի հրաշալի բառերով եւ Էրիկի երաժշտությամբ այս երգը իրական նվեր է բոլոր սիրահարների համար։ Իմ աշխարհ եկ, լինենք աշխարհով մեկ։ Բեմում է սիրո երիտասարդ երգիչ Էրիկը։ Սրտում կամ աղջիկ, սիրո մասին գաղտնիք, որոզում եմ ես պատմել, աշխարհին լուր հայտնել, որ սիրուն եմ իմ գտել, անծանոթ էինք երեք, իսկ այսօր գիշեր ցերեք,
աչքերն եմ կարոտում, դու ապրում ես իմ սրտում, թե կնած, թե արդոր։ Իմ աշխարհ եկ, լինեմ աշխարհով մեկ, քեզ կրկեմ ինքս ինձ տամ Երանի։ Իմ աշխարհ եկ, որ աշխարհով մեկ, գորամ, որ ես դարձել եմ երջանիկ։ Իմ աշխարհ եկ, լինեմ աշխարհով մեկ, քեզ կրկեմ ու ինքս ինձ տամ Երանի։ Իմ աշխարհ եկ, որ աշխարհով մեկ, գորամ, որ ես դարձել եմ երջանիկ, ձերքը տուր ինձ հետ վազի դեպի գիրկը երազի, դեպի մեր սիրո կղզին, ուր գրել եմ հավազին, իմ ու քո սիրո մազիր։ Իմ աշխարհ եկ, լինեմ աշխարհով մեկ, քեզ կրկեմ ու ինքս ինձ տամ Երանի։ Իմ աշխարհ եկ, երբ 2018 հանձնվում է Էրիկին։ Շաշտրակալ եմ։ Ազգագրական երկերը եղել են, կան և կմնան մեր ազգային դիմագծի առանձնահատկություններից։ Այո, և դա պատահական չէ, մենք երկելով փորձել ենք ստեղծել, արարել, երկելով սիրել ենք, արտասվել ենք, բայց հիմա հերթը կրվինն է, զարկենք։ Դե զարկեք, Մավր Մկրտչյան։ Հիշեք հայրտիկ անուններ առանց, Լիզբոն դնացի մահին ընդարած, բայց նրանք միշտ կան ու կապրեն այնքան, քան զի ապրում են հայն ու Հայաստան, բայց նրանք միշտ կան ու կապրեն այնքան, քան զի ապրում են հայն ու Հայաստան։ Դե զարկեք, զարկեք, մինչև շունչ վերջին, արժանի լինենք հարքի վսակի։ Դե զարկեք,
Տարվա երգ 2018-ին արժանանում է Մավր Մկրտչյանը։ Զարգեն երգով։ Շնորհակալություն Սոչի։ Շատ արագ ու կոնսպերատիվ բան պետք է քեզ ասեմ, Վաչե։ Մարդ չլսի։ Ասում են նա սիրահարվել է։ Ով։ Ինքն է երկում աչու ձախ, սիրահարվել եմ, սիրահարվել եմ։ Ուֆ, Միրան Ծառուկյան։ Խոսիրոցովի ես հասակովապը, որ լկի տակնապը, պախ սիրտը իմ, անցնի կամի ծուրդերուներից, եկա կոտակ կիրկը, որ իմ սարը սիրտը սիրով լծվի, կո երաս կոտ ու ճինճաչերը, ինձ համար երկ որյակ լճեր են, որ արարել են սերը իմ ամբող ծրտի, սիրահարվել են իմ անգի, ախ չկա կան կոնասանքի, կո սիրուն կելքից գնացի խելքի, Sa es yerken ki Korak sirtem in batzum Sida harvel em mahatzu Ko anush buriz, u ko han buriz Hayt nevel em kakhtzer herazu Artnana yes el che uzu Kezanov em zgu Inche tzov karote Առանց քեզի մոտը չի հերիքում, մնա իմ գրկում, քեզանով լցրու, դու իմ առավոտը, մնա, մնա մոտը, զմինչ իրիքում, երջանկություն է քեզ սիրելը, փակ աչքերով քեզ ամփուրելը, աշխարից կտրվելը, երազի Սիրահարվել եմ իմ անգին, ախ չկա կան կոնասանքին, կո սիրուն կելքից գնացի խելքից, որոնի հասա ես երկնքին, կո արայ սիրտ եմ իմ բացում, սիրահարվել եմ մահացում, կո անոշ բույրից ու կո համբույրից, այդ նվել եմ քաղցր երացում, Սարուկյան, տարվա երգ 2018 մրցանակին է արժանանում ենց նա։ Շնորհակալություն, սպասիվո։ Մերսի։ Սիրելի հանդիսատես, ուզում եմ առաջին շնորհակալություն հայտնել ձեզ այս մրցանակի համար, ես ձեզ շատ սիրում եմ, անչափ շնորհակալ եմ։ Մեր հաջորդ արտիստը, որը դուրս կգաբեմ, մի հետաքրքիր երաժշտական ընտանիքից է, որը լի էր ավանդույթներով, և նրա մեջ դեռս մանկուց շատ ակտիվ էր այդ ստեղծագործական ջիղը։ Եվ այսօր արդեն որպես կայացած արտիստ, նա արժանապատվորեն շարունակում է իր երաժշտական ընտանիքի ավանդույթները։ Դիմավորեք Գուրգեն Դավաղյան։
արևես արևից էլ ջերմ ես իմ անքի, չգիտեմ ոնց դիմանամ այդ քո նազանքի, գնում ես ու գալիս խելքը իմ տանում, նայում եմ քեզ էլի էլի չեմ դժվանում, գնում ես ու գալիս խելքը իմ տանում, քո սերմեին սիրելիս հալում աշանում, թե մի օր քեզ տիրեի, վայ վայ ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ վայ ոնց կգտեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան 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 ուշովի նման շոյեմ, թե մի օր քեզ տիրեի, վայ վայ ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ վայ ոնց կգտեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան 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 ուշովի նման շոյեմ. Հետևից մտամոլոր սիրելիս չեմ տալու քեզ օր ու արև, մինչև դու ինչ չժպտաս ու չտաս բարև, համովաշ չեմ տալու քեզ օր ու արև, մինչև դու ինչ չժպտաս ու չտաս բարև, թե մի օր քեզ տիրեի, վայ վայ ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ վայ ոնց կգտեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան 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 ուշովի նման շոյեմ, թե մի օր քեզ տիրեի, վայ վայ ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ վայ ոնց կգրկեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան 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 ուշովի նման շոյեմ. Թե մի օր քեզ տիրեի, վայ վայ ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ վայ ոնց կգրկեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան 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 ուշովի նման շոյեմ, թե մի օր քեզ տիրեի, վայ վայ ոնց կսիրեի, թե սիրտը քո գերեի, վայ վայ ոնց կգրկեի, օրերով թող քեզ նայեմ, քեզ սիրեմ ու փայփայեմ, ամառվան ուշան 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 ուշովի նման շոյեմ. Շնորհակալ եմ. Տարվա երգ 2018 մրցանակին է արժանանում Գուրգեն Դաբաղյանը։ Շնորհակալ եմ, սիրելի դեր։ Ես միշտ ասել եմ, գիտեք, եթե ջավախքը լիներ առանձին հանրապետություն, թերևս այն երգը, որը քիչ հետո կհնչի, հաստատ կլիներ ջավախեցոտ հիմնը։ Վիրահայության միասնականության մասին լեգենդներ են հյուսվում, Նազենի։ Այն երգիչը, որը հիմա դուրս կգա բեմ, իր ամբողջ էությամբ իսկական ջավախեցի է, եւ այդպես էլ ասում է բեմից. Ջավախեցի քեֆ կենե։ Գրիգորի Եսայան։ Այ այսպես։ Ավելի բարձր։ Ջավախեցի գործի ելելուց, Ջավախեցի չեմախեցի կրիվ գնալուց, Ջավախեցի ազգի համար նույնիսկ մեռնելուց, մի խանգարեք տեղեք նրան լավ կեփանելուց, Ջավախեցի ազգի համար նույնիսկ մեռնելուց, մի խանգարեք տեղեք նրան լավ կեփանելուց.
Ketsin kefkene, kefkene tarek Kari lamek labna nazik mez mi khandarek Java ketsin kefkene, kefkene tarek Kari lamek labna nazik mez mi khandarek Te voski u azad Piti hansnek norseru di tolini adad Te uzumes lavke fane sargi ashtadad Piti hansnek norseru di tolini adad Te uzumes lavke fane sargi ashtadad Java khetsin kefkene, kefkene tare Mez mi khangare Java khetsin kefkene, kefkene tare Kanila vek labma nazik Mez mi khangare Sin kefkene, kefkene tare Kani lamek labma nazik mez mi khangare Java khetsin kefkene, kefkene tare Kani lamek labma nazik mez mi khangare Java khetsin kefkene, kefkene tare Kani lamek labma nazik mez mi khangare Java khetsin kefkene, kefkene tare Kani lamek labma nazik mez mi khangare Kani lamek labma nazik mez mi khangare Tarva yerk 2018 mrcanakin e arzananu Grigori Yesayana Java khetsin naev pachik gne Ներիր, որ հարցնում եմ, իհարկե, բայց եթե որոշեիր ինձ համար ինչ-որ մի երգ երգել, որպեսզի գրավես իմ սրտիկը, ինչ կերգեիր, ո դու Վաչե։ Յարս հելավ բոստան հնձի, էսօր սեր չտվավ ընձի, արև շող տուր ծառին տանձի, ծուր յարիս թուշը խանձի։ Շատ ռեհանայի դրամատրություն, Վաչե, դու գրեթե գրավեցիր իմ սիրտը, կեցես, իսկ հանդիսատես արդեն գրավված է և այս ջերմությունը թող հնչի։ Սոֆի Մխեյան! Սոֆի Մխեյան ձեր ծափահարությունները! Մեր սիրում սաղկաց հանդերը, սեր շաղտ
Շնորհակալությունները շարունակելով մենք ուզում ենք ասել նախ շնորհակալություն այսպիսի ջերմ ընդունելության եւ ծափառատ տրամադրության համար։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք Արմենիա հերոստանգերությանը մեզ այսպես աջակցելու եւ հետագայում նաեւ եթերի իրավունքը տրամադրելու ու ամեն հարցում մեր կողքին լինելու համար։ Շնորհակալ ենք նախ Վաչե Թովմասյանին, որովհետեւ իր ներկայությամբ նա եւ հումորներով զարդարում եւ զարդարելու է մեր երեկոն։ Շնորհակալ ենք Առաքել շինարարական ընկերությանը մեզ իսկապես ամուր բռունցքով աջակցելու համար։ Եվ շնորհակալ ենք բնականաբար Նազենի Հովանեսյանին եւ ձեր ծափարությունները ապացույցն են, որ դա իրոք այդպես է։ Ես սիրում եմ քեզ, իմ սիրտը քեզ տարբերել է բոլորից։ Ես կարծում եմ այս երգը կդառնա իսկապես բացառիկ, սիրելի բոլորիդ համար։ Իսկ բեմում է Արայիկ Ավետիսյանը։ Արայիկ Ավետիսյան, նվեր։ Ջերմությամբ ծմրամ ծրտին, կարողացան իմ քարսարտին, ամառային անևելելու շուշտ ալիմանգին։ Ես քեզ տեսա ու այդ օրից, կյանքը սիրով լցվեց նորից, քեզ տարբերել է սիրտս բոլորին։ Yeah.
Կաչկերով ովքես կրկենելի Ինձանից հեռու մի գնա սիրելիս Սերը երկինք է ինձանում Ու քեզանից չեմ կշտանում Հետ քո սևուկ սիրուն աչկերը Խելքս են տանում Կյանքը դարձել է իմ երաստ Իմ աշխարից էլ դուս չգաս Էլ չդարնաս դու ինձ համար Երկ 2018 Արայիկ Ավետիսյան Շնորհակալ եմ շատ լավ երեկո եւ բարձր տրամադրություն եմ ապտում բոլորին շատ շնորհակալ եմ Մեր հրաշալի վառ լեցուն հումորով ու իսկապես անհատական տեսակի եզակի հայերը Ռուսաստանով մեկ ներկայացնում են մեր մշակույթը լայն առումով Այն մարդը, այն արտիստը, որը հիմա դուրս կգա բեմ, նաև կներկայացնի մի նոր երիտասարդ ու տաղանդաշատ աղջնակի, որով հիացած ենք բոլորս։ Բայց նախքան այդ ուզում ենք ձեզ ներկայացնել մեր սիրելի հայրենակցին, ով իր ամբողջ մեծ ստեղծագործական թիմով ընդամենը օրեր առաջ Երևանում էր, Երևանի 2800-ամյա կապակցությամբ մեզ նվիրեցին ուղղակի հումորային տոն վաճը։ Այո, ես ուզում եմ բացել մի փոքր գաղտնիք հենց այս անձնավորության հումորների շնորհիվ է, որ ես առհասարակ որոշել եմ խաղալ կավեն և մոտեցել եմ հումորին։ Համար մեկ հումորիստը ոչ միայն հայերի համար։ Գարիկ Մարտիրոսյան! Բարի երեկո Սոչի, բարև ձեզ, հայեր։ Բարի երեկո, գիտեք ես շատ ոգևորված եմ եւ իրոք կուզենայի ձեր հետ կիսվել իմ մտքերով, թե ինչպես պետք է զարգանա հայկական մշակույթը իմ կարծիքով, գիտեք, մշակույթը զարգանում է եւ առաջ է գնում, երբ ամեն նոր սերունդի ներկայացուցիչները իր մեջ կրում են սերմեր, որոնք հնարավորության դեպքում ապագայում պտուղ կտան։ Եվ այսօր մի մեծ հնարավորություն է ստացել մի փոքրիկ երգչուհի, որը շատ-շատ երիտասարդ է, բայց շատ ու շատ տաղանդավոր։ Խնդրում եմ դիմավորեք Անահիտ Ադամյան։ First I was afraid, I was petrified, kept thinking I could never leave without you by my side. But then I spent so many nights thinking how you did me wrong. Now I grew strong and I learned how to get along. And so you're back from outer space. I just walked in to find you here without a look upon your face. I should have changed that stupid luck. I should have made you leave your key. If I just know for 1 second you'll be back to bother me. I lay down and I don't know, not I
Անահիտ Ադամյան եւ ընկերներ։ Տարվա երգ 2018։ Մերսի շատ-շատ։ Շնորհակալություն։ Վաչե, ինչ ես հասկանում ընտանեկան բիզնես ասացի ներքո։ Է, մոտավորապես էսպես, որ ասենք ամուսինը տնօրենն է, կինը հաշվապահը, բնականաբար, իսկ սկեսրարը, ով որ գումարներն է տալիս, բարեգործ ներդրող։ Վաչի, բայց ինձ թվում է, թե զոքանչին մոռացար, թե ձեր բիզնեսում ընտանեկան զոքանչ չկա։ Չէ, կա, ուղղակի զոքանչը ոնց որ հարկայինն է, էլի։ Դե գիտես ինչ, դրա համար զոքանչի հետ լավ եղեք։ Թե չէ։ Իսկ մեր հաջորդ զույգը, որը դուրս կգա բեմ, ոչ թե բիզնես ունի ընտանեկան, այլև ընտանեկան շոու բիզնես։ Մարտին Մկրչյան եւ Ռիփսիմե Հակոբյան։ Համոզված եմ, որ հուզված է սիրտը, քո սիրուն ես դու հասել հենց ինքը, իրական ես ու այնքան ես լավը, ախ սիրուն ջան, ես տանեմ քո ցավը, երազածն ես իմ, հայ-այ-այ աղջիկ, ինձ հասա կյանքս երջանի, ախ երանի ձերս երանի, երկու սիրտուն են այի, որ կեզ ավելի ու ավելի, ավելի ու շեղ սիրեի, ախ երանի ձերս երանի, երկու կյանքուն են այի, այս աշխարում երկան Հոստացանք դու տերես, ես են քոն եմ, հնազան դեմ սերս, երազացն ես իմ, հայ-այ-այ տղան, իմ ուզած սերը ինձ եղավ, ախ երանի ձերս երանի, երկու սիրտ աշխարում եմ
ինձ ավելի ու ավելի, ավելի ու շեղ սիրելի, ախ երանի սենս երանի, երկու կյանք ունեն նայի. Տարվա երկ 2018 մրցանակին են արժանանում Մարտին Մկրտչյանը և Ռիփսի Մեհակոբյանը։ Շնորհակալություն երեկոյի կազմակերպիչներին, շնորհակալություն ձեզ սիրելի հանդիսատես և հայրենակիցներին։ Հայոց իրականության մեջ միշտ եղել են և կան մարդիկ խորհրդանիշներ, որոնք տվյալ ժամանակաշրջանում, տվյալ երաժշտական մտածողության մեջ իսկապես խորհրդանիշ են ու լեգենդ։ Այո, այժմ բեմահարթակ է պատրաստվում դուրս գալ լեգենդար հայ, հայ, ով հայտնի է ոչ միայն աշխարհասփյուռ հայության շրջանակներում, այլև ողջ աշխարհում։ Եվ պետք է նշել մի փաստ, որ այս տարի մաեստրոն նշելու է իր 90-ամյակը։ Եվ գիտեք, աշխարհով մեկ, նրա չդադարող համերգային ծրագրերը փաստում են մի բան, որ նա հայոց ծիրանափողի լավագույն վարպետաց վարպետն է իսկապես։ Եվ երբ ասում ենք Ջիվան Գասպարյան, մենք հասկանում ենք լավագույն դուդուկահարը համայն աշխարհի։ Մաեստրո Ջիվան Գասպարյան։ Thank you.
վերջեց Gladiator ֆիլմից այն հայտնի սաունդթրեքը, որը աշխարհով մեկ հրապարակավ դարձրեց հանրային։ Մեր հաջորդ մասնակցի սրտի հասցեն փնտրում են շատերը, բայց այն դեռևս անհայտ է։ Չգիտենք, չգիտենք, օրվա վերջը ցույց կտան հայտ է թե ոչ, բայց ոսկե դպրոցի ոսկյա երիտասարդության վառ ներկայացուցիչն այստեղ է, պատրաստ իր ազատ սիրտը ձեզ ի ցույց դնելու, պատրաստ գրավելու և իր սրտի տյուրյուհուն այստեղից վերցնել և գնալու Հայաստան։ Ուրեմն, սիրելի աղջիկներ, պատրաստ, վնիմանիե, գոշտ! Մայլի մուքո սիրուն ոչ ինչ չի խանգարում Անձրևը դադարել է իմ սրտում չկա ամրում Ես քո գալուն էի սպասում սրտատրով Ախ երանի սիրուց հավերժ իմ սիրտը թրթրա Ու երանի լինի քո համբուրից տակնու վրա Իրա հարված նայեմ քո աչքերին ես օրերով Թող քեզ գրկեմ որ սավառնեմ ես օդներով Որտեղից գտար իմ սրտի հասել Սրտից մեջ մտար որ էլ չթաղցեն Արին ես առած դուրը տակելու Ամուր գրկեմ ու կեզանը ով ես իյաննամ Թող մեր մի համբուրից ամբողջ աշխարը կարաննամ Դու իմ երազների աղջիկն ես ինչ էլ որ լինի Ոչ մի րոպե կեզ իմ գրկից բաշ չեմ թողնի Շնորհակալություն։
Տարիներ առաջ ոչ վաղ անցյալում Էդգար Էլբակյանը, իմ սիրելի ընկեր եւ արտիստ, ստեղծեց մի երգ, որը չքնախ երգ էր։ Գարիկ Պապոյանը հիանալի նախաձեռնությամբ հանդես եկավ Սոնա Ռուբենյանի չքնախ ձայնով, նրանք նոր կյանք տվեցին Լուսին երգին։ Գարիկ Պապոյան, Սոնա Ռուբենյան, ձեր ծափարությունները։ Ախ Լուսին, Լուսին, Գիշերը հանկարծ, ինչ որ բան շշնջաց, ինչ որ բան շշնջաց, Լուսինը նայեց, այն շանը քնած, որ պարկեր էր անշարժ, սևողում մոխրացած, սևողում մոխրացած, Հող Լուսին, Լուսին, Արվա երկ 2018, Գարիկ Պապոյան և Սոնա Ռուբենյան։ Նազենի ջան, դու Armenia TV-ի եթերում վարում ես համի ուժը հաղորդումը, որի շրջանակներում փորձել ես տարբեր ուտեստներ։ Կասես ինձ, խնդրում եմ, որն է քո ամենասիրելի ուտեստը։ Ես նշեմ բաղադրատոմսի մեջ եղածը, դու գուշակիր, հա՞։ Խաղ։ Այդպես, ուրեմն, կնձմնձուկ, ճրճրուկ, թրթնջուկ, ծտապաշար, գառնականչ, խազաս, պտուտկուն, ծիթենուկ, սիմսիմոկ, ուտիմ-տիտիմ, պարավապորտ, առոք-փարոք։ Նազենի ջան, ճիշտն ասած ես չգիտեմ դա որ ուտեստնա, բայց ես էլ չեմ ուտի։ Տղա, ժինգալով հաց, բոլորն են սիրում։
Գայա Արզումանյան, Ջինգելով հաց։ Մրցանակին է արժանանում Գայա Արզումանյանը։ Շնորհակալ եմ Սոչի, շնորհակալ եմ իմ հանդիսատես։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հայ դիզայներներին, որոնք փայլում են եւ աշխարհով մեկ ներկայացնում իրենց արվեստը, բայց առանձնահատուկ ուզում եմ ասել շնորհակալություն Կիվերա Նայնոմիսին։ Կարող եք թե Մոսկվայում, թե Երևանում գտնել նրա գեղեցիկ ստեղծագործությունները։ Առանձնահատուկ շնորհակալություն Առաքել Շինարարական ընկերությանը, իդեմս գլխավոր տնորենի Արարատ Առաքելյանի, որով հետև նա մեզ աջակցեց եւ մենք կարողացանք ստեղծել այս տոնը ձեզ հետ միասին եւ ձեզ համար։ Շնորհակալ եմ։ Ինչպես նաեւ շնորհակալություն Armenia TV հեռուստաընկերությանը, սիրելի բարեկամներ, այս գեղեցիկ օրը տոն դարձնելու համար։ Եվ իհարկե Be Positive, Positive Production-ի շնորհակալություն, որովհետև բոլորս մեկտեղվել ենք հենց այս տանիքի ներքո։ Եվ իհարկե ամենամեծ շնորհակալությունը ձեզ, ձեր ջերմ, բուրըն ծափահարությունների եւ սիրո համար։ Նազենի ջան, Ау, ուրեմն երեք զբոսնում էի Սոչիի փողոցներով, նենց եմ զարմացե, նենց եմ զարմացե, չես պատկերացնի։ Ինչու՞։ Ես ինչքան ռուսկա է Սոչիում։ Այ լծվել են, են թողում հանգիստ ապրեն մեր այերը։ Ոչ կներես իհարկե, որ ընդհատում եմ քո փիլիսոփայություն, բայց սա ռուսական քաղաք է։ Հա որ Սոչին ռուսական։ Հա, ոչ։ Արի ստուգենք։ Ուրեմն թող մի հատ ծափարեն բոլոր ռուսները։ Իսկ հիմա
թող մի հատ ծափահարեն բոլոր հայերը։ Տեսար։ Ես տեսա, բայց պարզապես կարծում եմ, որ դահլիճում ներկա ռուսները չհասկացան քո ոսկեղենիկ հայերենը։ Բայց կարևորը բոլորս հիմա ապրում ու մտածում ենք հայերեն, եւ այս ջերմ ծափահարությունների ներքո թող այստեղ գա հասակավոր, վաստակավոր, բարի եւ հայ-ռուսական հարաբերությունները հիանալի կերպով մեկնաբանող միշտ լավ ընկեր Արամեն։ Արամեն, ձեր ծափահարությունները։ Сердце то, в котором ты живешь, я его построил из надежды. Посмотри в мои глаза, без слов поймешь, только ты есть мой мир из грез. Как же долго я тебя искал, сердце билось в ожидании чуда. Я такую красоту и ждал, знаешь, что с тобою счастлив буду. Любимая, ты лучшая, мы с тобою вместе, я и ты. Пара неразлучная, словно два крыла одной мечты. Ты моя, ты лучшая, в этом мире будем я и ты. Сердцем неразлучные и душой навеки влюблены. Любимая, ты лучшая. Я вас благодарю за судьбу мою, за жизнь и счастье, и за светлую в моей душе зарю, за любовь мою благодарю. У любви твои глаза и смех, у любви одно твое лишь имя. Для меня ты лучшая из всех, каждым днем еще сильнее любима. Շատ շնորհակալ եմ, սիրելի հայեր, շատ երջանիկ ուրախ եմ ձեզ այստեղ տեսնելու և ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր ներկայության համար։ Սոչի, շնորհակալություն։ Հաջորդ մեր մասնակիցը շատ հետաքրքիր տղա է։ Ինքը սկզբում շատ հաջողակ հաղորդավար էր, հետո դարձավ շատ հաջողակ ռեպեր, հետո դարձավ դերասան, սկսեց նկարվել շատ հանրաճանաչ սիտքոմում, իսկ հիմա նա հանդես է գալիս հրաշալի զուգերքով։ Ձեր բուրըն ծափահարությունները,
Գոր Հակոբյանին եւ Քրիստինա Եղոյան։ Լույս ու ռիթմերով ռումբա, արևը վառում ա ոստերակաց ռումբը, շոքին դիմանալը վառելը դառելը դառը ցավ, թղի մը Սուրենյանը տպվեց այն ստարդուցավ, բայց լսուս ես որ ոնց օր ուրփա դուրսը, դրամս փոփոխական ոնց բիտկոինի կուրսը, նայում եմ սահքշում են դեպի կապուտաչա Սևան, գնում ես Սևան Սևանա Սևանա Սևանա, քաղաքում աչկա, քաղաքում աչկա, քաղաքում աչկա, ուզում եմ գնամ Դուբայ գրպանումս փողջ, մամա մարե արդեն դրսում արևով, դու դուր գնամ վայել եմ ամարդով, այս քաղաքի փողոցներով անցանոր, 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 մամա մարը դու դուր գայել եմ դրսում, շոկ ամարա մի գրամ ես չեմ մրսում, սիրում եմ քաղաքի շունչը հարասա, ուրեցա ներկուս, խորը շունչ քաշելը դարձելը անհույս, ճիշերա թե լույս, մեկ ապառում աստվերը, չի կարողանում բրկել նույնիսկ լիլի հովերը, սևացնում աշոկը ոնց որ ապարատը սալարի, աղջիկա դեմքից ծորում աշխատանքը մալարի, հայ հիդրոմետից հաղորդում եմ որ ես հուրը, կշարունակվի մինչև ունվարի հարյուրը, քաղաքում աղջիկա, քաղաքում աղջիկա, քաղաքում աղջիկա, ուզում եմ գնամ Դուբայ գրպանումս փողջ, մամա մարե արդեն դրսում արևով, դու դուր գնամ վայել եմ ամարդով, այս քաղաքի փողոցներով անցանոր, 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 մամա մարը դու դուր գայել եմ դրսում, շոկ ամարա մի գրամ ես չեմ մրսում, սիրում եմ քաղաքի շունչը հարասա, ու ասա, ու ասա, մամա մարե արդեն դրսում արևով, դու դուր գնամ վայել եմ ամարդով, այս քաղաքի փողոցներով Արվա երկ 2018 մրցանակին արժանանում են Գոր Հակոբյանը և Քրիստինա Եղոյանը։ Շատ շնորհակալ ենք, որ այսօր գտնվում ենք այստեղ, շատ շնորհակալ ենք Պոզիցիայի production-ի, որ կազմակերպել է այս գեղեցիկ համերգը։ Գիտես Նազանի, շատ հետաքրքիր է մեր հաջորդ երգիչը։ Ինչո՞ւ։ Հեռուստացույցը միացնում ես նա, նստում ես ավտոմեքենա, ռադիոն միացնում ես նա, գնում ես համերգի, երգում է նա, նստում է ինքնաթիռ, որ գամ Սոչի, ես էկոնոմեի, բիզնես կլասում, էլի նա։ Դե գիտես ինչ, նրա երգն էլ այդպես էլ կոչվում է, էլի նա, եթե ուզում եք ունենալ լավ, ուրախ, կժակ կան դրամադրություն, ուրեմն կներես վաչեր, էլի նա, Արման Հովանիսյան! Արման Հովանիսյան! Նա է սիրուն արևը իմ աշխարի, այնքան համով ուլամ նա, այնքան բարի, ջիգարը իմ հոգում նա է էլի նա, Elina, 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 Elina,
ձեզ ապրում ես դու պիտի ապրես որ սիրտը իր ուրախացնես ապրում ես դու պիտի ապրես որ իմ հոգի երջանկացնես Շատ շնորհակալ եմ Շնորհակալություն սիրելի ներկան Բրավո Արման Հովանիսյան Զարվա երկ 2018 Շնորհակալ եմ Ծափարենք այսօրվա երկու հրաշալի պարախմբերին Տոդես Ալա Դուխովա ղեկավարությամբ եւ Նարեկ Պարային Համույթ Արման Ջուլհակյանի գլխավորությամբ Իսկ մենք վերադառնում ենք Սոչի եւ հիշեցնում, որ տեղի ունենում տարվա երկ 2018 մրցանակաբաշխությունը եւ այն երկիչը, որը հիմա դուրս կգա բեմ, կարողանում է ստանալ երկրպագուններ, նրանց սիրո խոստովանությունները, մեսիջները եւ իհարկե YouTube-յան դիտումները։ Բեմում է Արկադի Դումիկյանը, դիմավորեք։ Իմը։ Միշտ երազել եմ, որ գտնեմ քեզ Բախտս բերել է, որ կյանքում տեսակ ես Դու ես, որ միշտ կողքիս արտանալու ես Իսկ մի խոսքից հասկանալու ես Սիրտս ընտրել է միայն քեզ Իմը այսօր դարձար դու իմը Չունի ոչ ոք քո գինը Դու ես իմ առաջին ու վերջինը Իմը այսօր դարձար դու իմը Չունի ոչ ոք քո գինը Դու ես իմ առաջին ու վերջինը Իմը այսօր դարձար դու իմը Չունի ոչ ոք Marajinu vergina ima sor dar sar du ima chumi vosh vokogina du esi marajinu vergina kankes hens du es vor pocheles kankes kankes ein kan vor Սանեմ բանքեց Դերը Ամուր կապել է մեր սրտերը Ու իստ արձրել աշխարի դերը Սրտիս կամքով անդրել եմ կեզ Իմը այսօր դարձար դու իմը Չունի ոչ ոք հո գինը Marajinu vergina ima sor dar sar du ima chuni vosh vokogina du esi marajinu vergina ima sor dar sar du ima chuni vosh vokogina du esi marajinu
Տարվա երբ 2018 մրցանակակիր։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ спасибо вам большое։ Մեր հաջորդ երգիչը պետք է լիներ զինվորականը, քանի որ նրան անունը Ռազմիկ է։ Դիմավորեք Ռազմիկ Ամյան։ Ռազմիկ Ամյան։ Իմ աշխարհն է իմ արևատա։ Համ իմ կյանքը, համ կյանքից էլ թանկ։ Ախ ինչ լավ է նկատելը, սիրտս քո սրտին գտնելը, որ ապրեն ամբողջ սիրո մի կյանք։ Մեր սիրով մենք կհասնենք լուսնի, իմ արև մերն եմ ես քո լույսի։ Դու իմ սերն ես, իմ աղջիկը, իմ սրտի սիրած ծաղիկը, որ երգեմ իմ սերը քո մասին։ Քոնն է իմ սիրող սրտի ող սերը, քո սիրո շնչով ապրում ես ինքն ու իմ հոգի, թող այսօր վառվեն բոլոր լույսերը ու լինեն երգեր։ Սերտի ողջերա, որ դարձել են ձու քեզ ամբողջում մի հոգի, որ քեզ հետ ապրեն բոլոր հույսերը, դու եղիր արևս, որ առնեմ բարևս, որ ինձ նոր ժպտա սիրող հոգի։ Սեր ամեն անգամ քեզ տեսնելիս, երանի եմ ինքս ինձ տալիս, որ ունեմ հենց քո աչկերը, ինձ հասնող սիրո խոսքերը, ու հիմա իմ սիրտն եմ քեզ տալիս, քոնն է իմ սիրող սրտի ողջերը, քո սիրո շնչով ապրում է սիրտն ու իմ հոգի, թող այսօր վառվեն բոլոր լույսերը, Արվա երկ 2018 մրցանակին է արժանանում Ռազմիկ Ամյանը։ Ինչ եմ շնորհակալ եմ սիրելի զմեսի։ Ուզում եմ, որ միշտ լավ լինեք, միշտ ուրախ լինեք, մենք էլ միշտ կարողանանք ուրախացնել ձեզ։ Ինչ եմ շնորհակալ եմ ձեր ջերմության համար, Արմինա TV-ին։ Հաջորդիվ մեզ մոտ կրկին հրաշալի զուգերք է, ֆանտաստիկ արտիստների ներկայությամբ։ Ծառայք
градуса, Варя Маркиросян и Зона. Я твою любовь и грусть знаю наизусть, по глазам могу прочесть смех и ненависть. Сердце оставляет след, не размыть водой. Через сотни тысяч лет все равно с тобой. Может, я с ума сошел, а может, нет. Может, просто я нашел у любви ответ. Сердце 40 градусов, а в душе жара. Ты живи, радуйся, нам любить пора. Сердце 40 градусов, солнце и огонь, а вместо паруса теплая ладонь. Может, я с ума сошел, а может, нет. Может, я любовь нашел. Сона! Знаю каждый взгляд и вздох, в чем хороший плод. По губам могу прочесть правду или лесть. Если сердцу хочется, хочется любить, значит, одиночество надо разлюбить. Может, я с ума сошла, а может, нет. Может, просто я нашла у любви ответ. Сердце 40 градусов, а душа жара. Может, я с ума сошел, а может, нет. Мы с тобой любовь нашли. Տարվա երգ մրցանակին են արժանանում Արա Մարտիրոսյանը և Սոնան, ձեր ծափարությունները. Սոչի, спасибо огромное. Այսօրվա երեկոն հագեցած է անակնկալներով և մենք մեծ սիրով ուզում ենք ներկայացնել մեր հաջորդ հյուրին։ Մարդ, ով պարբերաբար զարմացնում է իր ներկայությամբ, նաև այնպես է անում, որ մենք կարոտենք, որովհետև երբեմն բացակայում է։ Մարդ, ով այսօր այստեղ է, անակնկալով չենք ներկայացնում, թե ինչ։ Ավրամ Ռուսո։ Ավրամ Ռուսո։ Հաստարան
ծածկուլի դդ խաղողը Եբ կաղ ծրծայն ատվիր գանիս ծածկուլի դդ խաղողը Խանխին է սիլթի մասնարը Ասին ավրի կուածողը Mancha Canisa Esa Yat Moven Shat Fangane Esnis Kamancha Դրանից հետո շատ սիրուն նոր երգ մի ունեմ ձեզի համար պատրաստված Այո, ասենց բարի երգ է Oh,
Տարվա երգ 2018 մրցանակին արժանանում է Աբրահամ Ռուսոն։ Այս սիրված երգչուհին երգում է շատ ուրախ, բազմերանգ և տարբեր ելևէջներով երգեր։ Իսկապես, նա նաև սիրում է ներկայանալ վառ, հետաքրքիր պարային շոուներով։ Նա նաև հայկական իրականության մեջ մեր YouTube-յան բացարձակ առաջատարն է։ Կարող ենք վստահահասել նաև հայկական իրականությունից դուրս, նա իսկապես առաջատար է YouTube-ներով, բայց ամենից կարևորը, որ նրա ելույթները միշտ լինում են փայլուն, հետաքրքիր, ծափառատ և իհարկե լի լավ տրամադրությամբ և ուրախ հնչյուններով, որովհետև բեմում է Լիլիթ Հովանիսյանը։ Եվ տոտես պարային համույթ։ Այդ քո խանդը պաշնեց մեզ, մեկը մեկներ քո նպատակը, որ տիրես ինձ, որ լինեմ ես, քո կերին քո հպատակը։ Այդ քո խանդը պաշնեց մեզ, մեկը մեկներ քո նպատակը, որ տիրես ինձ, որ լինեմ ես, քո կերին քո հպատակը։ Այս սերս դու սկալու ես, ուր մոտը սկալու Սանակին արժանանում է Լիլիթ Հովանիսյանը, էլ ավելի բուրն ենք ծափարում։ Дорогие друзья, а сейчас я хочу поблагодарить нашего генерального спонсора, строительную компанию «Аракел». Пожалуйста, аплодисменты. Նույն կերպ մենք կրկին ուզում ենք շնորհակալություն հայտնել սիրելի Armenia TV հեռուստաընկերությանը և ամբողջ Pan-Armenian Media Holding-ին,
այս գեղեցիկ տոնական համերգին աջակցությունը ցուցաբերելու համար, ինչպես նաև շնորհակալ ենք Positive Production-ին, որովհետև իսկապես այսպիսի ջերմ հանդիսատեսի ներկայությամբ բեմում գտնվելը շատ դրական եւ շատ կարեւոր փաստ է բոլորիս կյանքում։ Շնորհակալ ենք աշխարհի ամենաջերմ տակ հանդիսատեսին։ Սիրելի հայեր, դուք ամենալավն եք։ Եվ հենց այդ երգով այս պահին Լոս Անջելեսից ուղիղ միանգամից այստեղ են եկել երկու շատ հետաքրքիր արտիստ, տարբեր երաժշտական ոճերով, բայց նրանք նայում են միևնույն ուղղությամբ. Հարութ Բալյան և Բարիս Բուն իմաստով, Սուպեր Սաքո, գնացին։ In public, we'll turn the lights down. Looking kinda cute, Balenciaga shoes. Just to get your makeup on, it's Brioni suit. I'll do it all for you, get the finer things. Got you on the runway to a private plane. What you want, girl? Tell me you on board. We need to hit the after party on the top floor. Anhanare, anhanare, keşe sirel anhanare, sefi sere kez hamare, ah kez hamare. İman naman sere gadelim, aç keres pa. Շատ սիրառատ ենք եւ հաճախ չգիտենք ինչպես արտահայտենք մեր սերը առավելապես, եւ գուցե դա է պատճառը, վաճե, որ ամեն հատուկ անվանը կցում ենք ջան բառը։ Իվետա Մուկուչյան, իմ Հայաստան ջան։ Լեների հա հոգու բաչի տանջ դակաչի քեզ քեզ եթե դակաչի իմ Հայաստան ջան։ Հերուներ հա հերաբուրա պետես կասեմ հաջող, քեզ բարեկտամ իմ հող
սանջար Ինձ համար իր լեների աշխար ամենա լավն ես Ինձ համար դու ամենա արդար ու հարազատն ես Սարերիս ընդ մի սարը ես եմ Ձիրանիտ մի ծարը ես եմ Անունիտ մի տարը ես եմ Իմ անուշայաս սանջար կտրում է օվկիանոսներ, անցնում է ծովեր, անցնում է անսահման, տարածություններ, ամեն անգամ պատեհ առիթը գտնելով, որպեսզի կանգնի այստեղ բեմում։ Ես քեզ սիրում եմ, կոչվում է ստեղծագործությունը, իսկ բեմում է Արմենչի։ Սիրո հազար խոսքեր են իմ սրտի մեջ, երեսիս չեմ ժպիտ է իշտում անմեջ, դու ես միակ պատճառը այս ամենի, թող համեր սերը լինի աղ ելանի Որն է իմ համպուրով Քոմիլիանում Երևի երկինքներ է քեզ Նովիանում Գտել եմ բախտը իմ ու չեմ համադում Որ սիրտը ինձ է պատկանում Ես քեզ սիրում եմ, քեզ համար ապրում եմ Քեզ եմ սիրելիս, երազեմ կողքիս Ես քեզ սիրում եմ, կյանքս նվիրում եմ Աչկերիշ եմ հավատում Այսքան մեծ երջանկություն ոնց է լինում
ասել փողկիս ես քեզ սիրում եմ կյանքս նվիրում եմ քո ամեխոսքից հալվում է հոգիս ես քեզ շատ սիրում եմ քեզ համար ապրում եմ քեզ եմ սիրելիս երազել փողկիս ես քեզ սիրում եմ կյանքս նվիրում եմ քո ամեխոսքից հալվում է հոգիս ես քեզ սիրում Բայեր 2018 մրցանակակիր Արմեն Ջիկ Աշխարհում կան շատ գեղեցիկ քաղաքներ, բայց Երևանը 2800 տարեկան է 2800 տարեկան Երևան մենք ունենք սիրելի բարեկամներ Իմ սրտի քաղաք բեմում է Հայկո Գրկում լուսացել եմ հազար գիշեր որ իմ սրտում թողել են ջերմ հուշեր ես ու դու ախր շատ ենք նման իրար իմ ու քո հոգում կա մեծ աշխարհ երբ սիրո փոխադարձ խոսքը չի ասվել քեզ հետ եմ ես կիսվել ու արտասվել Հարազատ, իմ օգուն հարազատ անում, որ իմ սրտից չի հերանում Երևան անչափ սիրում եմ քեզ Երևան հոգումս ես Ինչ էլ որ լինի միասին ենք մենք երկուսով Երևան դու լավորեր ես Երևան ընկեր ես Անցյալից եկանք ու հիմա էլ կանք երկերով Բաց երկնքի տակ դու սիրո հավերժ քաղաք Ես գիտեմ, նեղանում ես ամբողջ հոգով Երբ ես քեզնից հեռու եմ օրերով Բայց հաստատ վերադարձս քեզ մոտ է միշտ Ես ու դու կիսել ենք սերթևիշտ Օրեցօր քո պատկերն է փոխվում միայն Բայց մեկ է սրտերում քաղաքն ես այն Որ երբեք չի թողնի մեզ երբեք մենակ Դու իմ սիրո հավերժ քաղաք Երևան անչափ սիրում եմ քեզ Երևան հոգումս ես Ինչ էլ որ լինի Միասին ենք մենք երկուսով Երևան դու լավորեր ես Երևան ընկեր ես Անցյալից եկանք ու հիմա երկանք երկերով Երկնքի տակ դու սիրո հավերժ քաղաք Երևան անչափ սիրում եմ քեզ Երևան սրտումս ես Ինչ էլ որ լինի միասին ենք մենք երկուսով
մեր քաղաք Բարձր ծափարում ենք Հայկոյի։ Գարիկ Պապոյան, Սոնա Ռուբենյան, Մայստրո Ջիվա Գասպարյան, Սոֆի Մխեյան, Քրիստինե Եղոյան, Գոր Հակոբյան, Սոնա, Գրիգոր Գասպարյան, Խոնարհում ձեզ Աստված օրհնի։